12 տարի այս գործընթացը սկսվում է, և եթե բոլոր պրոցեսները տեղի ունենան մեր կառավարության օրոք, ես չէ ցանկանա, որ այսպիսի հանք գոյություն ունենար Ջերմուկ քաղաքի մոտակայքում։ Բայց հիմա մենք ունենք իրավիճակ, և այդ իրավիճակը հետևյալն է, ես տեսա, որ իսկապես ահռելի ծավալի ծախս կատարվել, ներդրում կատարվել, և ըստ էության դե յուրե այդ ներդրումը կատարվել է Հայաստանի Հանրապետության կառավարության թույլտվությամբ և համաձայնությամբ, և համեմատ դեպս գոնե այս պահին մենք չունենք տեղեկատվություն, որ ինչ-որ կարգ, ինչ-որ բան խախտվել է։ Դուք գիտեք, որ ստուգումներ են սկսվել, և այդ ստուգումները պետք է շարունակվեն, բայց անկախ ստուգումներից մենք փաստորեն ես ինձ համար արդյունավետ եմ համարում այնքանով, որ հասանք հարցի էությանը։ Այսինքն ես կարդացել եմ բազմաթիվ էջեր այս թեմայի հետ կապված, բայց այս այցի արդյունքներով փաստորեն մենք հասանք խնդրի էությանը, թե ինչ երկու հարցի պետք է պատասխանենք այս համատեքստում։ Առաջինը, հանքի հնարավոր ազդեցությունն է ջրային ռեսուրսների որակի վրա, ջրերի վրա, և երկրորդը, հանքի հնարավոր շահագործման ազդեցությունն է Ջերմուկ քաղաքի որպես առողջարանային կենտրոնի վրա։